Comfy Shop-ը ներկայացնում է։ Ողջույն, ես Սիրանուշն եմ։ Այսօր խոսելու ենք on-line գնումների մասին։ Պատկերացրեք, որ դուք շատ կարճ ժամանակում պետք է գնումներ կատարեք քաղաքի տարբեր խանութներից։ Դրան գումարած խցանումները, անբարենպաստ եղանակը, երեխաների դասեր, աշխատանքը եւ այլն։ Դուք վատնում եք ձեր ամբողջ օրը եւ տուն եք վերադառնում հոգնած ու նյարդային։ On-line գնումները վաղուց արդեն անհրաժեշտություն են դարձել ու շատերս են օգտվում դրանից, քանի որ ժամանակը մեզ միշտ չի հերիքում։ Այժմ ունենք հնարավորություն օգտվելու հայկական նոր on-line հարթակից ու խնայելու մեր ժամանակն ու նյարդերը։ Manfi.am on-line գնումների նոր հարթակ։ Այստեղ դուք կարող եք գտնել բազմաթիվ խանութ սրահների տարբեր ոլորտներից ապրանքներ, կենցաղային տեխնիկա, հագուստ, կոշիկ, աքսեսուարներ, ռեստորաններ, սուպերմարկետներ, կահույքի եւ շինանյութի սրահներ եւ ոչ միայն։ Manfi-ում դուք կարող եք կատարել ցանկալի գնումներ, օգտվել բազմաթիվ շահավետ առաջարկներից, զեղչերից, դառնալ բոնուսային ակումբի անդամ եւ ավելի շահավետ դարձնել ձեր առօրյա գնումները։ Manfi.am-ում ամեն բան պարզ է։ Դուք ընտրում եք ցանկալի ապրանքը, ավելացնում այն զամբյուղում, ամրագրում պատվերը եւ վճարում ձեզ հարմար տարբերակով։ Դառնալով քարտապան, ստանում եք Manfi բոնուսներ, որոնք հետագայում կարող եք փոխարինել բոնուսին համարժեք որևէ տեսականիով։ Manfi Shop-ը ներկայացնում է։ Ինչ կարելի է գնել Manfi-ից։ Manfi-ից կարելի է գնել ահա այս հրաշք սարքը, որը նախատեսված է վաֆլի կամ այլ համեղ ուտեստներ պատրաստելու համար։ Առավոտյան միշտ չէ որ ուտել ենք ուզում, բայց խրթխրթան թարմ վաֆլիները հատապտուղների հետ կարող են դառնալ հիանալի նախաճաշ եւ լավ օրվա սկիզբ։ Եթե ձանձրացակ խրթխրթան վաֆլիներից, ապա այս սարքի միջոցով կարող եք պատրաստել ախորժալի թխվածքաբլիթներ, ընկույս քաղցրավենիկներ, խորոված մթերքներ։ Իսկ ձեր երեխաների հետ նախաճաշի հարցում այլևս կոնֆլիկտներ չեն լինի, որովհետև որ երեխան կհրաժարվի համեղ ուտակ սենդվիչներից։ Այս ամենը հնարավոր է պատրաստել միայն ու միայն այս սարքի շնորհիվ, որը ունի համապատասխան շարժական կաղապարներ։ Սարքը գործի դնելիս դուք չեք ծանրաբեռնի ձեր գլուխը եւ չեք խճճվի կոճակների բազմազանությունից։ Խելացի սարքը ինքը ձեր փոխարեն ամեն ինչ կանի, իսկ դուք կխնայեք ձեր ուժերը առավել կարևոր գործերի համար։ Տեսեք, կափարիչի վրա ընդամենը երկու լուսային ցուցիչ կա։ Առաջինը ցույց է տալիս, որ ջերուցումը սկսված է, երկրորդը, որ ավարտված է, վերջ առանց ավելորդ գլխացավերի։ Կաղապարի մակերեսը կպչուն չէ, հանգիստ կարելի է եփել ձեթի նվազագույն քանակով կամ նույնիսկ առանց ձեթի, որպեսզի ձեր ուտեստները առավել համեղ եւ դիետիկ լինեն։ Սնունդը չի կպչում, չի այրվում եւ շատ հեշտ է լվացվում։ Կաղապարները կարող եք լվանալ կամ ձեռքով առանց հղկող միջոցների, կամ սպասք լվացող մեքենայի մեջ։ Մի խոսքով, հրաշալի ընտրություն աղանդեր եւ խորտիկներ պատրաստելու համար։ Սկսեք օրը համեղ նախաճաշով եւ ավարտեք թեթև ընտանեկան ընթրիքով։ Այս հրաշք սարքը կարող եք պատվիրել manfi.am-ում կամ զանգահարել 99 57 57 00 եւ 10 50 11 09։ Իդեպ, Manfi-ում կարող եք պատվիրել ոչ միայն այս սարքը, այլև ամեն ինչ՝ տան եւ խոհանոցի համար։ Դուք պատվիրում եք, մենք առաքում, արագ եւ ապահով։ Manfi.am, արագ գնումների քո օգնականը։ Manfi Shop-ը ներկայացնում է։ Իդեպ, Manfi-ի նոր տեսականին կարող եք ծանոթանալ մեր հաջորդ թողարկումներին։ Manfi Shop-ը ներկայացնում է։